գեղեցը մեր տերը, նա զորավոր է, ամենից բարձր է և փառավոր է, նա հրաշագործ աստված է, նա է ուժ տալիս տկարին, բարձրացնում է ընկածին, բժշկում է հիվանդին, բոլոր նրա անունը կանչողները կփրկվեն, և նրան ապավինողները ամոթով չեն մնա, նրա աստվածային լույսից ծրվում է խավարը, նրա արքայությունը տիրում է հավիտյան, նրա անվան զորության առջև չարը դողում է, և այդ աստված միշտ մեզ հետ է, և լսում է մեզ, երբ որ մենք անկեղծ կանչում ենք նրա աստված։